Մենք հայ ենք միայն արարողությունների ժամանակ, մնացած կյանքում օտարի սովորություններն ու լեզուն հարազատ դարձնող։ Կռիվ ենք տալիս Հայաստանի իշխանությունների հետ ամեն օր, որ թրքացնում են պետությանը, ազգին, ժողովրդին, առանց կրակոցի, բայց միմյանց չենք ուզում հասկանալի դարձնել, որ սրանից լավ թրքացում աշխարհում ոչ մի տեղ չի էլ կարող լինել, երբ հայը հայից փախչում է, հայը հային տեսնել չի ուզում։ Մեր պապերը կոպեկ-կոպեկ հավաքում էին դպրոց բացելու համար։ Մենք հազարավոր դոլարներ ենք տալիս ճոխությունների համար, բայց ոչ թե վայելենք, այլ մյուսի աչքը հանենք։ Նրանք թերթ էին տպում ձեռքով, հավաքած տառերով, որ համախմբեն։ Մենք թերթ չենք ուզում, այ աղբեր ջան։ Մենք հենա մեր լեզվով կոնկրետ լավ էլ թերթ ենք։ Եթե պետք է մեկին խայտառակենք կամ պախարակենք, կխոսենք էլ, ինչ թերթ, թերթն ինչ ենք անում։ Նրանք իրար հետ վիճում էին գործի ժամանակ, բայց միասին էին։ Մենք իրար տեսնել ընդհանրապես չենք ուզում, զզվում ենք, նախանձում ենք ու կեղծ ժպտում ենք։ Նրանք եկեղեցին սրբություն էին համարում, մենք դրա կուտակման տեղ կամ իրար ցույց տալու ժամանցի վայր։